Իրականում Թումոն աշխատանք չի, Թումոն ապրելակերպ է, ու մենք Թումոյի աշխատողները չենք, Թումոյի բնակիչներն ենք։ Ես ինքս իմ համար դա բացահայտեցի Թումոյի առաջի տարեդարձի միջոցառումից հետո 2012 թվականին, երբ որ առաջին մեծ բացօթյա միջոցառումն էինք անում ու չգիտեինք քանի հոգի սպասեինք, ինչ սպասեինք, ով կգա, ով չեր գա։ Իրականում ամեն ինչ լավ անցավ, եկան մեր հազարավոր պատանիները ու այդ միջոցառման ընթացքում ստացած դրական էմոցիաները, հուզմունքները, զգացմունքները ինձ վերջնականապես դիպեցին, որ ես հասկանամ, որ Թումոն դա ապրելակերպ է։ Դրան հաջորդեցին իհարկե բազմաթիվ այլ միջոցառումներ, Թումոն մեծացավ, արդեն նշում ենք ոչ միայն Երևանի Թումոյի տարեդարձը, այլ նաև Դիլիջանի, Ստեփանակերտի, Գյումրիի Թումոների տարեդարձը։ Շուտով դառնում ենք 5 տարեկան, ունենք արդեն հազարավոր ուսանողներ, ունենք բազմաթիվ միջոցառումների անցկացման փորձ, բայց այս ամենի չէ այդ մեկտեղ ամենահետաքրքիրն ու ամենահավեսը այն է, որ մեր հուզմունքը եւ զգացմունքները դրանից չի պակասում։